Փաստի տեղեկություններով շարունակվում են լարված մնալ Նիկոլ Փաշինյանի ու Հայաստանի դիվկորպուսի հարաբերությունները։ Ճիշտ է, Փաշինյանին չհաջողվեց Արմեն Գրիգորյանին արտգործնախարար նշանակել և ընտրվեց չարյած փոքրագույն տարբերակը։ Այդ թվում ըստ տարբեր տեղեկությունների Ռուսաստանի համար, այսինքն Արարատ Մյուրզոյանի թեկնածությունը, այդուհանդերձ, թերթի աղբյուրները փոխանցում են դիվանագիտական կորպուսում, շարունակում է խուլդժգոհությունն ու տարաձայնությունը, կապված թե նախարարության, թե առավել ևս Փաշինյանի դիրքորոշումների ու անատամ քաղաքականության հետ։ Փաշինյանի վարած արտաքին քաղաքական կուրսը դիվանագետները առնվազն ոչ տրամաբանված են որակում։ Տարաձայնությունները խորանում են ու հատկապես հայ-թուրքական հարաբերությունների շուրջ գործընթացների չակերտավոր դրական ազդակների առումով։ Ռուսաստանը չի պատրաստվում դուրս բերել խաղաղապահ զորքերը Լեռնային Ղարաբաղից, Արմենպրեսի հետ զրույցում նման կարծիք է հայտնել ռուսաստանցի ռազմական փորձագետ Վլադիմիր Եվսեևը, մեկնաբանելով խաղաղապահ զորավիավորման նախկին հրամանատար Ռուստամ Մուրադովի հայտարարությունը. «Ես կարծում եմ, Ռուսաստանը չի ծրագրում 5 տարվա ժամկետը լրանալուց հետո դուրս բերել խաղաղապահներին, բայց ամեն ինչ իհարկե կախված կլինի ընթացիկ իրավիճակից. Ադրբեջանն անշուշտ կփորձի ինչ-որ կերպ դուրս մղել ռուս խաղաղապահներին, բայց չեմ կարծում, թե նա կհաջողի», ասել է փորձագետը։ Այս համատեքստում Եվսեևը նկատել է, որ պատերազմից գրեթե 1 տարի անց Ադրբեջանը չի յուրացրել իր կողմից օկուպացված տարածքները։ «Ես այդքան էլ չեմ տեսնում, ինչպես է Ադրբեջանը յուրացնում Ղարաբաղը, դա տեսանելի չէ. Ռազմական որոշ յուրացում կա, բայց տարածքների բնակեցում չի նկատվում. Ստացվում է, որ այն 7000 ադրբեջանցիները, որ կորցրել է Ադրբեջանը, պատերազմում անիմաստ են զոհվել. Ստացվում է, գրավել են տարածքներ, որտեղ ոչ ոք չի ապրում. Այդ դեպքում ինչ իմաստ ուներ այդքան զոհ տալը, ինչ են անում Լեռնային Ղարաբաղում, օրինակ արաբները, ինչու նրանք այնտեղ հայտնվեցին. Հարցերը շատ են, ուստի կարծում եմ, այժմ վաղ է խոսել այն մասին, թե ինչ կլինի 4 տարի անց, բայց ամեն դեպքում կարծում եմ, Ռուսաստանը չի պատրաստվում դուրս բերել խաղաղապահներին, դա իմ անձնական տեսակետն է», նշել է Եվսեևը։ Խաղաղապահ զորավիավորման արդեն նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը Մախաչկալայում տեղի ունեցած մի հանդիպման ժամանակ 10-ի թղթակցին ասել էր, որ խաղաղապահ առաքելության հնգամյա ժամկետը լրանալուց հետո որոշում կընդունվի ռուսական խաղաղապահ առաքելության երկարաձգման վերաբերյալ։ Մուրադովը նաև նշել էր, որ դրական է գնահատում Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի խաղաղապահ զորքերի գործունեությունը, գեներալի խոսքով խաղաղապահների գնահատական տալիս է Արցախի խաղաղ բնակչությունը։ Հրապարակը գրում է ռուսաստանաբնակ հայ միլիարդատեր Սամվել և Կարեն Կարապետյաններին պատկանող տաշիր գրուպը մտադիր է Արմենիա ավիաընկերությունը գնել կամ դրա բաժնետոմսերի մի մասը գնել։ Ընկերությունը հայկական ռեզիդենտ ընկերություն է, որի բաժնետոմսերի վերահսկիչ փաթեթը 51%-ը պատկանում է հայ ներդրողին, Ռոբերտ Օգանեսյանին, իսկ 49%-ը վրացի Թամաս Գայաշվիլուն։ Եվ Սամվել Կարապետյանին պատկանող տաշիրն այս պահին բանակցում է այս երկուսից, իսկ առավել հավանական է վրացական բաժնեմասից բաժնետոմսերի որոշակի մարդ բերելու համար։ Արմենիա ավիաընկերությունից թերթին ասել է, թե իրենց ավիաընկերությունը 6 տարվա իր գործունեության ընթացքում միշտ էլ բանակցել է տարբեր ներդրողների հետ, ինչը կնպաստի ինչպես Արմենիա ավիաընկերության, այնպես էլ քաղաքացիական ավիացիայի զարգացմանը։ «Հավանաբար բանակցությունները մեր գործընթացի անբաժան մասն են կազմում», նշել են ընկերությունից։ Թերթն արձանագրում է, ըստ էության չի հերքվել իրենց տեղեկությունը, իսկ իշխանության սրտի օլիգարխ Խաչատուր Սուքիասյան, ինչպես փոխանցում է հրապարակը, ևս սկսել է ավիացիոն բիզնեսով զբաղվել ձեռք բերելով մոլդովական Flyone ընկերությունը, իսկ հուլիսին Հայաստանի ազգային շահերի հիմնադրամի ղեկավար Դավիթ Պարազյանը լրագրողներին ասել էր, «Մենք գիտենք, որ Խաչատուր Սուքիասյանը ավիաընկերություն է հիմնում, ազգային ավիափոխադրող հիմնելիս հաշվի ենք առել նաև այդ փաստը»։ Խոսքն արաբական ներդրողների հետ համատեղ ստեղծվող ընկերության մասին է, չի բացառվում, որ Կարապետյան մի կողմից Արմենիայում ներդրումներ կատարելը և ընկերությունն ուժեղացնելը ունի նաև քաղաքական ենթատեքստ, Սուքիասյանների հետ մրցելու խնդիր կա», նկատում է թերթը։
Հրապարակը գրում է զանգվածային լրատվության մասին օրենքում իշխանական պատգամավորների առաջարկած ամկահարույց փոփոխությունների փաթեթը 3 ներկայացվել է ազգային ժողով 2 շաբթի մեկնարկող նստաշրջանի օրակարգում կնգրկվի։ Դեռևս փետրվարին ԿՊԱ-ականներ Արթուր Հովանիսյանը, Սարգիս Խանդանյանը, Թագուհի Ղազարյանը, Վահագն Հովակիմյանը առաջարկել էին արգելել անանուն աղբյուրներին հղումը, այն աղբյուրներին, որոնցում ներառված չեն զլմների մասին օրենքով նախատեսված տվյալները կամ չնույնականացվող աղբյուրներ են բացառությամբ, եթե տեղեկատվությունը ստացվել է լրատվական գործակալությունից, բխում է հրապարակային ելույթից կամ պատասխանից կամ նրանից ելնող փաստաթղթից, պետական մարմինների պաշտոնական փաստաթղթերի, լրատվության այլ միջոցների կամ հեղինակային որևէ ստեղծագործության բառացի կամ բարեխիղճ վերարտադրություն է, և դա տարածելիս կատարվել է հղում աղբյուրին, մեջբերում է թերթը նախագծից ու շարունակում։ Նախագիծը այլ սահմանափակումներ է առաջարկում լրատվամիջոցների ֆինանսական ու այլ հարցերի հետ կապված։ Մինչդեռ անանուն աղբյուրների արգելումը վերադարձնե սովետական ժուրնալիստիկային և միջազգային բոլոր կոնվենցիաների կոպիտ ոտնահարում է, որն անարձագանք չի մնա միջազգայինների կողմից։ Բոլոս Արմենիին գրում է այն, որ Նիկոլին ու իր թիմին շատ է դուր եկել իշխանավորների հարմարավետ կյանքը, ակնհայտ է, նորմալ երկրում խորհրդանի նախագահը համացանցում տեսահոլովակների տարածումից հետո, թե ինչպես է իր ընկերակիցների հետ պարում շքե հանգստավայրում, մինչև հայ ռազմագերիները շարունակում են Բաքվում նսեմացվել, արդեն հրաժարական տված կլիներ, բայց նրանց համար դա թուխումուր չէ, դա ցող ու շաղ է, նրանք ամեն ինչին ունեն լոկ մեկ պատրաստի պատասխան, իսկ դուք ինքներդ ով եք։ Քանի որ այլ պատասխաններ չունեն, մնում է այդ մեկը, հողերի հանձնումը ստորագրած ու ճանաչած մարդիկ դրանում մեղադրում են ուրիշներին, Նոր իշխանության խորհրդարանական խուլիգանները անվայել պահվածքի մեջ են մեղադրում նախկին իշխանությանը, ոչ միայն բյուջեն, այլև Հայաստան հիմնադրամը թալանած մարդիկ դրանում մեղադրում են ուրիշներին։ Այդ թեմայով վերջին նորություններից ազգային ժողովի նախագահի եղբայրը Կարլեն Սիմոնյանը 3 ընկերության տնօրեն է, որոնցից 2-ը զբաղվում են ասֆալտապատմամբ և բետոնի արտադրությամբ։ Այդ ընկերությունները մասնակցում ու հաղթում են պետգնումների գծով մրցույթներին։ Իշխանությունը պայքարում է կոռուպցիայի դեմ, արձանագրում է Գոլոս Արմենիին։ Հաստը գրում է այս նախագիծը որևէ եղանակով մեզ չի մոտեցնում այդ հայանպաս լուծումներին։ 3 պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում նման հայտարարություն արեց հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը։ Մի տեսակ սյուրռեալիստական է հնչում գործող իշխանության ներկայացուցիչների կողմից հայանպաս լուծումներ ձևակերպումը, առավելևս որ այն վերաբերում է Արցախին։ Իսկ հարցը ինչպես փոխանցում է թերթը, ազգային ժողովի պատիվ ունեմ և Հայաստան խմբակցությունների առաջարկած Արցախի հարցերով մշտական հանձնաժողովին էր վերաբերում։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանի խմբակցությունը նախորդ անգամ լիագումար նիստում մերժեց հանձնաժողովի ստեղծումը, ապա այս անգամ հանձնաժողովի նիստում, հաստացի չտալով դրական եզրակացություն։ Հերթական անգամ ԿՊ-ն ձախողեց հարցը և նորից ապացուցեց, ինչպես քանիցս պնդել են ընդդիմադիրներն ու փորձագետները, որ այս իշխանությունը ձեռքերը լվացել է Արցախից։ Ոչ պակաս սյուրռեալիստական էր ԿՊԱ-ական պատգամավորներից մեկի հայտարարությունը, թե Արցախի անունով հանձնաժողովի ստեղծումը վատթարացնում է վիճակը։ Դժվար է պատկերացնել, թե Արցախի հարցում էլ ինչը կարող է ավելի վատթարացնել վիճակը, քան արել են գործող իշխանությունները սեփական կետից սկսելով բանակցությունները, պարտվելով պատերազմում, կորցնելով Արցախի մեծ մասը, տալով հազարավոր զոհեր, վտանգելով նաև Հայաստանի սահմանները, արձանագրում է Փաստը։